Մազերի փոխպատվաստման մասնագիտացված կենտրոն։ Սիրելի հայրենակիցներ, եթերում Նոյանտապանն է։ Եվ այսօր մենք զրուցելու ենք հատուկ հանձնարարություններով դեսպան Էդմոն Մարուկյանի հետ։ Բարձրացնեմ պարոն Մարուկյան, ես շատ շնորհակալ եմ, որ ձեր այս զբաղվածության պարագայում անգամ դուք այսօր եկաք եւ փորձելու եք պատասխանել մեր հարցերին եւ ներկայացնել իրավիճակը։ Մենք բոլորս ուշի-ուշիով հետևում ենք, ինչ է կատարվում համենայն դեպս Արցախահայության ճակատագիրը, Արցախահայության հարցը այսօր բոլորիս է հուզում եւ մենք գիտենք, որ հավատարմագրված դիվանագիտական կորպուսի եւ միջազգային կառույցների ներկայացուցիչները այցելել են Կորնիձոր, դուք անընդհատ նրանց հետ կապի մեջ էիք, ինչ սպասել, ինչ ընթացք կարող է լինել, ինչ շարունակություն կարող է ունենալ նրանց այցից հետո։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Գիտեք, որ Լեռնային Ղարաբաղը արդեն շրջափակման մեջ է շուրջ 7 ամիս եւ կատարելապես ամբողջությամբ շրջափակման մեջ է հունիսի 15-ից սկսած, երբ որ տեղի ունեցավ Ադրբեջանի դրոշի հետ կապված այդ սադրանքը ադրբեջանական, երբ նրանք փորձում էին իրենց դրոշը ծածանել Հայաստանի Հանրապետության տարածքում, որը նրանք համարում են պայմանական սահման, չեն ասում պետ Հայաստանի պետական սահման, եւ դա թույլ չէր տրվել Հայաստանի պետության սահմանապազորքերի կողմից։ Եվ որից հետո Լաչին Իմչանսկը ամբողջությամբ փակվեց, այսինքն անգամ ՌԴ խաղապազորախումբը այլևս որևէ հումանիտար բեռ չի կարողանում անցկացնել Լաչինի Միջանցքով, իսկ խաղապազորախումբի իր կարիքները հոգում է հիմա ուղաթիռի միջոցով, այսինքն ցամաքային որևէ ճանապարհ, կածան, չգիտեմ ինչ, չի գործում, գոյություն չունի։ Եվ այս ամիսների ընթացքում բավականաչափ աշխատանք է տարվել, այսինքն կառավարության համապատասխան ճգնաժամային հանձնաժողովը, որը որ ձևավորվել էր դեռևս դեկտեմբեր ամսին, երբ որ շրջափակումը սկսվեց, մի փորձեր եղել են ուղարկելու տարատեսակ բեռներ, խոսքը գնում է հումանիտար բեռների մասին միանշանակ, եւ այս անգամ մենք ուղակի այդ նույն բանը արեցինք, այլևս ավելի բարձրաձայն այն ներկայացնելով, այս ձևով ասեմ, հա, եւ ներգրավելով նաեւ միջազգային հանրության ակտիվ ներկայացուցիչներին։ Նրանց հետ պայմանավորված ակցիա էր։ Չէ, որևէ մեկի հետ պայմանավորված ակցիա չէ, վերջինաշով գիտեք, ակցիա էլ չէ։ Այն ուղղակի շատ բնական մի բան է, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը շուրջ 120,000 հայ մարդկանց, ովքեր ապրում են Լեռնային Ղարաբաղում, փորձում է հումանիտար բեռ հասցնել։ Ալյուր, շաքարավազ, ձետ, չգիտեմ, ուզում եմ ասել, մի կողմից ինչ որ բան կա, որ վայ բա, ինչի այսքան հնչեղություն եղավ բան, 21-րդ դարում 120,000 մարդու մի ռեժիմ, Ալիևի իշխանությունը, այդ ռեժիմը փորձում է սովամահանել, կամ սովը, հացը մարդու բազային կարիքները օգտագործելով մարդուն հպատակեցնել իր ցանկություններին։ Դե սա խոշտանգում է, ասի խոշտանգում է։ Անկամ եթե դիտարկենք, որ այ դուք սոված կմնաք, եթե չէ պետքա դուք ինտեգրվեք, օրինակ, հա, այ դուք սոված կմնաք, դուք ոչինչ չեք ունենա, եթե չէ, այսինքն այս բոլոր միջազգային օրենքներով արգելված է մարդու արժանապատվությունը նվաստացնող խոշտանգման բնույթ կրող որևէ գործողությամբ նրան պարտադրելու որևէ բանի։ Ինչ մնաց հազարավոր մարդկանց։ Հիմա գամ հարցին։ Եվ մի հատ փոքրիկ փակագծերում, այդ մենք նշեցինք, որ դա խոշտանգում է, դա պարզ բան է, պատանդ է, պատանդավորված է այդ ժողովուրդը։ Դա միայն մեր գնահատականն է, թե այդ միջազգային կառույցները եւս դա գնահատում են որպես խոշտանգում, ճշմարտ միջոց։ Շատ լավ բան եք ասում, բայց միջազգային կառույցները նման բառամթերք չեն օգտագործում, նրանք ասում են, որ պետք է Լաչինի միջանցքը գործի, հա։
Մակի դատարան ասում է պետք է գործի, այսինքն պարտադիր ուժ ունեցող որոշում կա։ Դուք տեսաք երեկվանից արդեն տարբեր երկրների ԱԳՆ-ներ, դեսպանատներ, միջազգային կառույցներ հայտարարություններով հանդես են գալիս։ Քիչ առաջ, այսօր էստեղ էի գալիս, Ադրբեջանի ԱԳՆ-ն հայտարարություն տարածեց, որ քննադատականի պատասխան միջազգային հարությանը, որ տարբեր մարմիններ հայտարարություններ են անում եւ այլն եւ այլն։ Եվ մենք ինչ ենք արել, մենք դիվանագիտական կորպուսի ներկայացնային հրավիրել ենք ԱԳՆ-ը սկզբից։ Ներկայացրել ենք բեռը, ներկայացրել ենք հումանիտար իրավիճակը, սովամա եղած երեխաների փաստը, թերսնված երեխաների փաստը, հղի կանանց ամենօրյա խնդիրները թերսնվածության պատճառով, ծանր հիվանդների, տարատեսակ կարիքների, հաշմանդամների, հասկանում եք, այս ամեն ինչը ներկայացրել ենք, հետո դուրս ենք եկել, ԱԳՆ-ի դրսում, այսինքն Շահումյան հրապարակում, հա, մեքենաները կանգնած էին, այնտեղ բացել ենք, բեռները այնտեղ ենք ցույց տալու, որտեղ մենք գիտենք, որ պետք է ասեն, սա կարող է սադրանք լինել, զենք կա, չգիտեմ, հարցակում են զրա, եւ մյուս այդ վերջին այդ իրենց շանսը սադրանքի ձևակերպելու սահմանափակելու համար ասել ենք, որ այս բեռները չեն անցնելու Լաչինի միջանցքով, չեն մոտենալու Հակարիի կամուրջին, այսինքն մենք հաստում ենք սահման, այնտեղ սպասում ենք, որ ՌԴ խաղապաները գան, իրենց բեռնատարները բարձեն, մենք բարձենք, հա, եւ տանեն Լեռնային Ղարաբաղ, այսինքն ոչ մի տեղ չենք թողել, որ Ադրբեջանը որևէ ձևի շարքի, եւ երեք Հայաստանում հայտարարագրված դիվանագիտական կորպուսի ներկայացնեին մենք տարանք Կորնիձոր, այսինքն նշված վայր, հետո Գորիսում ասուլիս եղավ, հետո նրանք Գորիսում հանդիպել են Լեռնային Ղարաբաղից դուրս մնացած, այդ շրջափակման արդյունքում Գորիսում հայտնված մարդկանց, ովքեր իրենց տուն ու տեղը թողած են, տեղ հյուրանոցներում են ապրում, ինչ-որ հարազատների բարեկամների տանը կամ ուղակի մարդկանց, այդ խնդիրներին ամբողջությամբ առաջին ձեռք տեղեկատվություն տալու ցանոթացնելու, եւ սա ես կարծում եմ, որ կարեւոր է նրանով, որ դեսպանները զեկուցում են մայրաքաղաքներ, դրա արդյունքում մայրաքաղաքները հայտարարություններով հանդես են գալի դատապարտելով Ադրբեջանի գործողությունները, եւ մեր նպատակն այն է, որ ճնշումը մեծանա, միջանցքը բացվի եւ մարդկանց հասնի նրանց բազային կարիքները հոգալու սնունդը եւ դեղորայքը եւ այն ինչ որ կա։ Եվ վերջին հաշվով նաեւ Ադրբեջանի այս գործողությունը միտված է Լաչինի միջանցքը վերափոխելուն, այսինքն Լաչինի միջանցքը ի սկզբանե նոյեմբերի 9-ով արձանագրված է որպես ոչ թե ոչ միայն սնունդ տեղափոխելու ճանապարհ, կյանքի ճանապարհ, ինչպես մենք ասում ենք, հա, այլ Հայաստանի Հանրապետության հետ հատուկ կապը պահպանելու ճանապարհ, Հայաստանի Հանրապետության հետ, հայության հետ, Հայաստանի Հանրապետության հետ կապ ունենալու համար է արձանագրված։ Սա հենց այդպես ուղղակի ճանապարհ չի։ Սա ինչի՞ եմ ես մատնանշում, որովհետև հիմա ադրբեջանական այդ խոսույթն է մտել, չէ՞, որ բա սովացեք, եկեք աղդամի ճանապարհից մենք սնունդ տանք ձեզ, եկեք հաց առեք մեզանից, բան։ Սա դրա համար եմ ասում, էլի, որ իսկ Լեռնային Ղարաբաղում ժողովուրդ ինչ արեց, գնացին եւ բետոնա արքելապատնեշներ դրեցին այդ ճանապարհի վրա, որը ավելի է զայրացրել Ադրբեջանի ռեժիմին, բայց սա սովորական ժողովրդի արարք է, այսինքն սա որևէ կազմակերպած բան չէ։ Դե մարդիկ ասում են, մենք վախենում ենք, կարող եք անգամ թունավորված բաներ ուղարկել։ Բնականաբար։ Եթե ոչ սահմանը բաց վիճակում ներխուժեք։ Անգամ եթե թունավորման հարցը չէ, այստեղ ուրիշ հարցել կա։ Դու չես կարող նրան, ում որ նվաստացնում ես, խոշտանգում ես, սպանում ես, գլխատում ես, ասես, որ արի իմ ձեռքից վերցրու օգնություն, որտեղ նրա մարդկային արժանապատվությունը նվաստացնող գործողություն է։ Այլ բան, եթե Ադրբեջանը այս բոլոր գործողությունների փոխարեն, օրինակ վերջին 2 տարիների ընթացքում վստահությունը վերականգնող գործողություններ աներ, ասես, օրինակ լավ պատերազմ ա եղել, առաջին պատերազմ ա եղել, դուք եք հաղթել, երկրորդ պատերազմ ա եղել, մենք ենք հաղթել, լավ, ինչքան պետք ա պատերազմենք, եկեք ինչ որ մոդել գտնենք եւ իրար հետ ապրենք։ Մենք այլևս չենք ուզում պատերազմ, մենք զորքերը հետ ենք քաշում, դեմիլիտարիզացված զոնա տարածք ենք դարձնում Լեռնային Ղարաբաղի շրջակայքը, զորք, զրահ, զինվոր, կրակոց, ոչինչ չկա, ազան միացնող ադրբեջանական, մուսուլմանական, հա, ոչ մի բան, եւ եկեք շփվենք։ Մարդկային գործոնը հորիզոնական մակարդակ սկսեր գործել, բնականաբար վերքերը թարմ են եւ թարմ էին նաեւ այդ ժամանակ, բայց մեկը երբ որ չեն կրակում իրար, չեն սպանում, կսկսեն խոսել, հիշել, չգիտեմ, խորհրդային միության ընդհանուր անցյալը, որը ունեցել ենք բոլոր խորհրդային, հետ խորհրդային երկրներով, բան, դա ուրիշ իրավիճակ է, դա կբերեր վստահության վերականգնման գործողությունների, որից հետո միգուցե կարող է այդ առևտուրն էլ անեին, բայց հիմա իրանք ինչ են ասում, մեծ պատերազմից հետո, կոտորածից հետո շուրջ 3 տարի անց, մոտավորապես 3 տարի անցել արդեն,
2 կես, հա։ Միամիս հետո կլինի։ Հա, եւ այդքանից հետո, այդ սա ամբողջ ընթացքում աբեկշական ակտեր, գերիներ վերցնել, քաղաքացիական անձանց սպանություններ, ռազմագերիներին ոչ հիմա չվերադարձնել, անդադար պրովոկացիաներ անել, անդադար հռետորաբանությամբ խոսույթով ահաբեկել, սպառնալ, ասել կգերեվարենք, կդատենք, կբռնենք, կգնդակահարենք, հակաբեկշական օպերացիա կանենք ձեր նկատմամբ, հետո ասել, բա գիտեք, սոված եք, վայ եկեք մենք ձեզ հաց տանք։ Չի լինում այդպես։ Եվ այս իմաստով մենք մանրամասն աշխատում եւ ներկայացնում ենք, բայց մյուս կողմից նաեւ գիտեք, որևէ մեկին չթվա, թե մենք նաիվ ենք, միամիտ ենք եւ մտածում ենք, որ հեսա սաղ աշխարհը իր գործերը թողալու է, գազ բաղվի մեր գործերով։ Ունեմ դրամանը շատ կարևոր այն մտածումը, որ հասնենք մի մակարդակի, որ միջազգային հանրության խոսույթում սա կա, որ Լեռնային Ղարաբաղ, Ադրբեջան շփումներ սկսեն, խոսակցություն սկսի։ Ադրբեջան ինչ ասում, ես ուզում եմ ձեզ ինտեգրեմ։ Այս ուզում շատ բարձ խոսենք, էլի որ շատ հասու լինի։ Լեռնային Ղարաբաղի մեր եղբայրներ ու քույրերն ինչ են ասում, ասում են մենք ուզում ենք անկախանանք։ Ուրեմն Վարդան Օսկանյանը ինչ ասում օրինակ նախկինա գնախար, ասում է դե գոնե թող ինքնավարությունը վերականգնվի։ Այն ինչ որ նախկինում եղել է։ Տաբեր մտոչումներ կան, չէ՞։ Թող նստեն խոսեն։ Թող նստեն բանակցեն, որտեվ այն ամբողջ շրջափուլը, որը որ անցել է Հայաստան-Ադրբեջան բանակցություններով, դա հաջողության չի հասել։ Դա ավարտվել է 44 օրյա սարսափելի պատերազմով։ Հիմա պետք է Հայաստան-Ադրբեջան հարաբերությունները մեկ այլ հարթության վրա փորձել կառուցել։ Լեռնային Ղարաբաղ-Ադրբեջան հարաբերությունները մեկ այլ հարթության վրա եւ չխառնել մեկը մյուսի հետ։ Այսինքն մենք թիկունք կանգնենք, աջակցենք, ամեն կերպ եւ դա անում ենք, բայց Լեռնային Ղարաբաղի ներկայացուները իրենք որոշեն, թե իրենք ինչ իրավունքներ, ինչ անվտանգության երաշխիքներ, ինչ մտոչումներ են ակնկալում միջազգային հանրությունից, այդ թվում Ադրբեջանից, եւ ինչպես կարող են ապրել միասին։ Սրա մասին է մեր ամբողջ խոսույթը, որը որ միգուցե նոր բանա, նոր նարատիվ այն իմաստով, որ 44-օրյա պատերազմից հետո, որտեղ այն ժամանակ այլ մտոչումներ ելել, Հայաստանը ասել է պետքա ճանաչվի անկախությունը Լեռնային Ղարաբաղի, բայց ինքը չի ճանաչել այդ անկախությունը։ Ուզում եմ ասեմ, մենք ամբողջությամբ նոր պայմաններում ենք հիմա գործում։ Եվ շատերը, որ քննադատում են կամ խոսում են կամ բան առաջարկում, մեկ-մեկ ինձ մոտ տպավորություն առաջանում, որ այն հայտնի ֆիլմ կա, չէ՞, Լուի դե Ֆյունեսը, երբ որ ընկած է լինում ինչ-որ տեղ եւ սառած տասնյակ տարիներ, հետո հետ են բերում, ինքը չի իմանում, որ այնք հերոստացույց կա, չգիտեմ ինչ էր կա։ Ինձ մոտ տպավորությունն է, որ ինչ-որ մարդիկ սառեցվել էին 20 թվականի սեպտեմբերի 26-ին, եւ հիմա հետ են եկել, հա։ Ու չեն արձանագրում էլի այդ ամբողջ արհավիրքը, ինչի միջով անցել է Հայաստանը Լեռնային Ղարաբաղը, եւ այդ արհավիրքը թողած, իբր թե մենք այս սովորական այն նույն պայմաններում էինք ապրում, օրինակ մինչեւ պատերազմը, հա, եւ կարող ենք մեզ թույլ տալ ասել, խոսել եւ անել այն բաները, ինչ որ արել ենք մինչեւ այդ։ Այսինքն ո՞ս կարելի է դա ուղակի բան չտեսնել, որ 4000 մարդ որ մեզ հետ էր, հիմա մեզ հետ չի։ Բարի, ես ահագին հարցեր դուրս բերեցի, բայց երևի թե դեռ մի հատ փորձենք պատասխանել ամենասկզբի հարցին, ինչ շարունակություն այս այցը կարող է ունենալ, ինչ ընթացք ենք սպասում, հետո արդեն անդրադառնամ ձեր այս Ես շատ հերուն գնացի։ Չէ, շատ կարևոր կետեր եք ուրվագծել, ես էլ հաշվում եմ որպես բան, նախաբանից։ Այո, այդ նախաբանից հարցեր ունեմ այդ հաջորդիվ։ Շատ լավ։ Եվ ի՞նչ ընթացք կարող ենք սպասել, այդ դիվանագետները եկան, միջազգային կառույցները եկան, ինչ որ բան իրենց մոտ գրեցին, խոսեցին, այնտեղ ճիդեմ կապվեցին։ Ես ասացի, մեր ակնկալիքն այն է, որ միջազգային ճնշման արդյունքում Լաչինի միջանցքը կբացվի։ Վերաբացվի։ Ես չեմ ասում կբացվի, ասում եմ մեր ակնկալիքն է։ Բեռները կամ ինչ որ բեռներ կսկսեն հասնել Արցախ։ Հույս ունեք, նվազագույնն է, բայց մեր պահանջն այն է, որ ՄԱԿ-ի միջազգային դատանի որոշումը իրացվի։ Նայեք, Ադրբեջանն ինչ էր ասում, ասում էր զենք են տանում, ռազմական նպատակներով են օգտագործում, ականներ են տանում, մենք պայթում ենք այդ ականների վրա, ինչ որ նման բաներ։ Մենք ամբողջ աշխարհին ցույց ենք տալի, որ ձեթ,
Aliur, Shakaravaz, Yerekhayi snun. Դե սա էս խմբականակի մասին է։ Մինչև էլ ուղղակի հիմա մենք սա ավելի թափանցիկ։ Միանվագ ինչ որ ակցիա կարող է համարվել, ասենք լավ էս քանը թողեք ձեթ ու Շաքարավազը, հետո էլի փակեցի։ Միանվագ չի, ես ասեմ ձեզ, այնտեղ այնպիսի ծայրեր վիճակ է, նորմալ պայմաններում, իմ տվյալներով, շուրջ 400 տոննա բեր է մտել Արցախ։ Նորմալ օպերացիոն պայմաններում։ Այսինքն օրական կներեք, օրական 400 տոննա։ Սա նշանակում է, որ այս բերը, որ անցնի, սրա հետևից պետք է գան նոր բերներ։ Սա միանգամյա ակցիա չի, սա փորձանախ հիմա փրկել ծայրահեղ ծանր վիճակում գտնվող մարդկանց, բայց պարզա, որ ես մի հումանիտար կոնվոյ թույլ տալով խնդիրը չի լուծվում։ Այսինքն ամբողջականը խնդիրը մեր ձևակերպած, դա չինի միջանցքը պետք է գործի։ Եկեք ուրեմն առաջին հարցը նա է, որ ես հարցեցի ինչու հիմա, չեմ ասում ընդդիմադիրներ, հարցեր են ցակում, ինչու այս աղդամի հարցը դեռ չէին իրենք գլխի ընկել, որ այսպիսի հարց կարող են բարձրացնել, ինչու մինչև այդ չէ, որ բավականին ժամանակ է, իսկ վերջի այդ դրոշից հետո առնվազն կարծեմ հունիսի 15-ն էր, էլի ժամանակ է անցել, ինչու այս ակցիան մի քիչ ավելի շուտ չենք կարողացել ձեռնարկել, որտեվ այս աղդամի ճանապարհը խանգարում է, հիմա ինչ խոսք խանգարում է, ինչու շուտ չենք արել այդ դրա պատասխանը։ Եթե մենք ետ գրանք ամեն օրվա արխիվ կամ ամեն 5-7 օրվա կառավարության, ես կտեսնենք, որ վարչապետը ամեն 5-7 օր հայտարարում է, որ լաչի միջանցքը բլոկադայի ենթարկված, բեռները չեն թողնում անցնի, մի բան է արձանագրելը, մյուս բանը ինչ բանը ինչ-որ բան ձեռնարկելը, ասում է, որ դա չէ, բեռը չեն թողել, որ հայտարարել են, որ չեն թողել, այլ բանը, որ ասենք այդ ձեռնարկելը չի եղել, միգուցե այդքան, այո, այդքան ցցուն հրապարակային ներկայացվող, բայց նաև կարծիքներ են միշտ եղել, որ փորձենք, չգիտեմ, հումանիտար հարցը չքաղաքականացնել, հա, հազար ու մի բան կճնած, ամբողջությամբ ինքը քաղաքական հարց է, որովհետև վերջին հաշվով ես ձևակերպեցի Ալիևի ռեժիմի արարքը, դա սովը որպես քաղաքական գործիք օգտագործելու մեթոդով մարդկանց հպատակեցնելուն ուղված պլանավորված գործողություն է, որի վերջնարդյունքը էթնիկ զտումն է եւ ցեղասպանությունն է, այսինքն եթե շարունակվի դա, եթե միջազգային հանրությունը լռի, եթե մենք որևէ մենք ինչ հնարավորա չանենք, որ հիմա անում ենք, ուզեմ ասել, չպետք է ձերկներս ծալած։ Միանշանակ միջազգային հանրությունը միայն գոնե այս փաստը արձանագրելով նա արդեն տեսնում է, որ սովի է մատնված, իսկ սովը դա բոլոր ամբողջ աշխարհի կողմից ընդունված խոշտանգման ձև է, նրանք կլինեն կամ հանցագից, կամ ոչ, այդ մենք կապրենք կտեսնենք։ Ես նման հայտարարություն արեմ, որ կապրենք կտեսնենք։ Հաջորդը, եկեք տեսնենք այս աղդամի պատմությունը, աղդամ ճանապարհ։ Երբ որ Հագայի որոշումն էր, ես իմ հարցերից մեկում տվեցի, ստեղ այս Հագայի որոշումը շատ կարևոր քաղաքական մեզ գործոն է տալիս։ Տեսեք, նրանք չասեցին հենց այն ժամանակ, դե թող Ադրբեջանի տարածքից հենց նույն Ագդամ տեղ լինի, Բաքվից թող գնան իրենց ձետն ու Շաքարավազը ստանան, չէ՞։ Հստակ Լաչինի միջանցքի բացման մասին է խոսքը։ Եվ այս ընթացքում, երբ որ մենք խոսեցինք հենց երեկվա այդ տարապ գնահատականների եւ Լաչինի միջանցքը բացելու կոչերը, ճիշտ է, կոչերից են կոմ դեռ չեն անցնում, բայց կոչերը հենց վերաբերում են Լաչինի միջանցքին, դա մենք կարող ենք օգտագործել որպես քաղաքական գործոն, սկզբունք, որ Լաչինի միջանցքը եւ Հագայի որոշումով է համարվել կարևորագույն, եւ այդ Շառլ Միշելը, այդ որ ասում են, ասեց, նա չասեց փոխարինվում են, ասեց մենք գիտություն առանք Ադրբեջանի առաջարկը, բարի կամքը այդ ճանապարով եւս տալու, բայց Լաչինի միջանցքին դա այլընտրանք չէ, սա քաղաքական գործոն է թե ոչ։ Գործոն է եւ դա օգտագործվում է հենց այդպես, ինչպես որ դուք նկարագրեցիք, հենց այդպես օգտագործում ենք։ Նախ իդ գնալով Հագայի դատանի որոշմանը, այն ժամանակ հումանիտար բեռներ անցնում էին Ռուսաստանի խաղապահ զորախմբի միջոցով, սահմանափակ թվով, սուղ, բայց հրդեհ խաղապահ զորքերը անց էին կացնում Լաչինը, հումանիտար բեռներ, այո, Բերձորով։ Լաչինի միջանցքը, Բերձորը փակվել էր Հայերային Ղարաբաղի եւ Հայաստանի շփման համար, այս խաղապահները կարողանում էին բեռներ անցկացնել, բայց անգամ այդ վիճակում դատանը որոշեց, որ պետքա բացվի, այո։ Հիմա հունիսի 15-ից, ինչպես ես նշեցի, դրոշի, դե նրանք դրոշը կարող էր դրոշ չլներ, ուրիշ բան, սա դա պետք է, հունիսի 15-ից, առիթ պետք է, հունիսի 15-ից ամբողջությամբ փակված, այսինքն դատանի որոշման ուժը ավելի է հիմա
կարևորվում, որտեղ եթե այն ժամանակ ինչ որ հումանիտար համանապակտով բեռներին անցնում ռուսների միջոցով, հիմա ռուսներն էլ չունեն այդ հնարավորությունը, ասես թույլ չեն տալիս որ դա անեն։ Եվ այդ իմաստով, երբ որ շատ ծրվեց հարցը, իրենք վերցին առաջ իրենց մյուս նարատիվը, սա բնականաբար պլանավորված գործողություն է, որ դե լավ սովածեք, ուզում եք օգտվել բարիքներից, հա, մենք առաջարկում ենք ադամի ճանապարհով ձեզ օգնություն տալ, բայց ես ինչպես ձևակերպեցի այդ օգնությունը Լեռնային Ղարաբաղի ժողովրդի համար, դա մենք չենք որոշում, այդ ժողովուրդն է որոշում ինքը ստանա այդ օգնությունը թե չստանա, ժողովուրդը տարել արգելապատնեշներն է դրել բետոնը, մենք չենք կարող ասել մի ստացել արդամը։ Միանշանակ իմ ասելի կսայն էր, որ անգամ միջազգային հանրությունը չի որոշում եւ պարտադրում, եւ երբ որ Հիքմետ Հաջիևը ասաց, որ բայց չէ որ Բրյուսելում պայմանավորվել են, որ պետք է բեռները դուք ստանաք Հագդամով, ինչը լկտի սուտ էր, եւ մենք արձագանքեցինք շատ արագ եւ սկսեցինք աշխատանք տանել Բրյուսելի հետ։ Բոլորն էլ արձագանքեց, բոլորն էլ արձագանքեց։ Ես սկսեցինք աշխատանք տանել Բրյուսելի հետ եւ եղավ Բորելի հերքումը, որ մենք ուղղակի գիտություն ենք ընդունել, որ Աղդամով նման հնարավորություն կա, բայց Աղդամի այդ հնարավորությունը չի կարող փոխարինել Լաչինի միջանցքին, այն կարող է լինել լրացուցիչ։ Այսինքն պատկերացնենք Աղդամի ճանապարհը իրենց առաջարկած, այն Լաչինի միջանցքը գործելու ժամանակ իրանք բացեին, ասեին, հայր ջան, ժողովուրդ ջան, այդ Լաչինը որ օգտագործում եք, լավ է, բայց քանի որ մենք պետք է ապրենք այստեղ, մենք չենք գնալու, դուք չեք գնալու այստեղից, մենք նաև Աղդամով ենք ճանապարհ բացում, եկեք շփվենք, դա լրիվ այլ բան է, նարատիվ, այդ ուժեղ քայլ կլիներ իրենց կողմից, բայց իրենք ինչ են արել, իրենք մարդկանց սովամահության են տանում, հետո ասում են այս այստեղից մենք կարող ենք ձեզ սովամահ անողներս ձեզ սնունդ տալ։ Բարի, հաջորդ հարցը, ինչու Հայաստանը չի դիմում միջազգային դատարանում դատարան Ադրբեջանի դեմ, չունենք մենք փաստարկ։ Այս հարցով։ Չէ, այս հարցով էլա դիմաց, դատարանը իր որոշումը վերահաստատել է, այսինքն նոր որոշում։ Սա Հագայի դատարանի որոշման որպես շարունակություն չէ։ Այո, Հագայի դատարանը իր միջանկյալ որոշումը վերահաստատել է, այսինքն նոր բան չի կայացրել, այլ վերահաստատել է նախորդ կայացրած որոշումը։ Ադրբեջանում իդեպ ասում են, վայ մերժել են հայերի դիմումը, բան նման բան չկա։ Ընդհակառակը դատարան ասել է, որ նոր բան չունեմ անելու, այն ինչ որոշել են, որ պետք է Լաչինի միջանցքը անարգել գործի, պետք է գործի, էս ա եղել։ Մի փոքրիկ հարցել այդ ձեր նախաբանից, դուք ասացիք ուղաթիրներով խաղապահները իրենց ինչ-որ բաներ են տեղափոխում, արցախցիները, կարծեմ Ռուբեն Վարդանյանն էր, հանդես եկավ եւ ասեց օթային միջանցք գոնե տրամադրեք մեզ, դա հնարավոր է թե ոչ, Ադրբեջանը չի խփի այդ հնարավորություն կտա թե ոչ։ Դուք գիտեք, որևէ օթային միջանցք, եթե դա տեղի ունենում, կամ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի սանկցիավորված ճանապարհով կարող է լինել, կամ Ադրբեջանի թույլտվությամբ, այսինքն հակառակ Ադրբեջանի կարծիքի, միայն ՄԱԿ-ի ԱԽ-ի միջամտությամբ կարող է լինել։ Այս պահին Ադրբեջանի որևէ սանկցիավորում չկա, եթե ցամաքային ճանապարհը թույլ չեն տալիս, օթայինը ոնց թույլ կտան։ Այո, այդ ուղղությամբ էլ բնականաբար աշխատանքներ տարվում են, բայց իրենք այդ միամտություն չթվա էլի, որ բանա նման օթային ճանապարհ կա, կարելի էր օգտագործել եւ չի օգտագործում եւ կարելի էր օգտագործել։ Դուք մի փոքրիկ անդրադարձակ ասեցիք, տեսեք, մենք ինքներս չենք ճանաչել, դուք կարող եք, դուք ձեզ համար գոնե այդ հարցի պատասխան ունեք, ինչու չենք ճանաչում այս ընթացքում Լեռնային Ղարաբաղի անկախությունը, եւ պատահպահեր շատերը քննարկում են, ես հիշում եմ այստեղ շատ մեկնաբաններ ասում են, ահա պատերազմի օրերին գոնե ճանաչենք, ինչու չճանաչենք։ Ես եմ ասել պատերազմի օրերին։ Գիտեք, շատ հեշտ է հետ գնալ, հետայաց նայել, ասել, վայ բա այս բանը, այս մեկը, այս բանը սենց չարավ, այն չարավ։ Ես հիշում եմ, որ խորհրդանում, երբ որ այդ հարցը բարձրացնում էինք, օրինակ, եթե չեմ սխալվում, ժառանգություն գուսակցությունը մի քանի անգամ նման նախաձեռնությամբ հանդես է եկել Լեռնային Ղարաբաղի ճանաչման վերաբերյալ, նախագիծ էր բերում խորհրդան կոնկրետ, եւ այդ նախագիծը կամ չէինք քվեարկում, քվեարկության չէինք մասնակցում, կամ դեմ քվեարկել, չեմ հիշում, որ դեմ քվեարկված լինի, բայց կամ ձեռնպա կամ չէինք քվեարկում, որ տապալվի, որովհետեւ այդ մոտեցումը կար, որ համանախագահ երկրները, ՌԴ-ն, Միացյալ Նահանգները, Ֆրանսիան ասում են, իսկ միջազգային հանրությունը, որ եթե դուք ճանաչեք, դա կբերի պատերազմի, քանի որ ընդհանում են բանակցություններ խնդրի կարգավորման համար։ Հետո, երբ որ եղավ պատերազմը,
եւ պարտություն, հրդեհ նախագահը ինքը ասեց, որ անգամ Հայաստանը չի ճանաչել, ես ինչ անեի։ Բայց պարզած չէ, որպես համանախագահ երկրներ, բոլոր երկրներն ասում են, ինչ ճանաչեք։ Չանեք նման բան, դա կբերի պատերազմի։ Ես կուզեի դա պարզապես ձեզ ասեմ։ Եվ դա շատ ախր, շատ բան, ակնհայտ բաներ, եւ մի բան էլ ձեզ ասեմ։ Լավ պատկերացնենք Հայաստանը ճանաչում էր։ Պատկերացնենք 18 թվականին կամ 20 կամ 16 թվականի 4-օրյա ապրիլյան պատերազմի ժամանակ մենք ասում ենք, որ մենք ունեցել ենք հնարավորություններ ճանաչելու մի քանի դեպքերն ու շեշտվում, մեկը 4-օրյա պատերազմն է ապրիլյան։ Դուք դա նշում եք, որ մեկը Սերժ Սարգսյանի օրոք կարող է արվել, մեկը 44-օրյա Նիկոլ Փաշինյանի օրոք։ Դա ինձ առաջ Քոչարյանի օրոք էլ կարող է արվել։ Այո, այո, բայց պարզապես այդ երկուսը դրվագն է։ Հա, ամենաթարմ է, էլի։ Բայց պատկերացնենք ապիլյան քարորյա պատրիազմի ժամանակ մենք ասում ենք, դե լավ, դե որ դուք հարցակվել եք Թալիշի վրա, գրավե եսի այնտեղ դիրքեր եք վերցրել մի քանի 100 հեկտար, չգիտեմ, սպանություններ, գխատումներ, քաղաքացիական անձանց սպանել, մենք ճանաչում ենք Լեռնային Ղարաբաղի անկախություն, ինչ է լինելու։ Այդ պատերազմը չի ավարտվել այդ 4 օրում, ոնց որ կանգնեցվել էր այդ 4 օրում, շարունակվելու էր։ Հետևանք լինելու իրեն ինչ որ որ եղել է 44 օրում։ Դե Ադրբեջանը գոնե այդքան պատրաստված է 2 տարի մի քանի տարիները շատ ավելի պատրաստվեց այն ժամանակ, ինքը դեռ փորձարկում էր, հիշու՞մ եք։ Նա իսրայելական դրոնները փորձարկեց, բայց անգամ էլ դրեց արդեն անգամ էլ փորձարկելու ժամանակ նրանք հաջողության են հասել։ Այնպես չի որ մենք գիտեք շատ ասում են, որ ապրիլյան պատերազմը մենք հաղթել ենք, բան նման բաներ։ Ես չեմ ուզում հիմա մի քանի առիթ ունեցնեմ դրան անդրադառնալու։ Եթե ճանաչեինք անկախությունը ժամանակ, չէր կանգնի 4 օրվա մեջ, ինչ որ այդ քաղաքական պայմանավորությունների արդյունքում էլ կշարունակվեր։ Բայց դե փաստ այն է, որ չճանաչեցինք։ Լավ, փաստը նա։ Ռուսաստանի դերը Լաչինի միջանցքի արգելափակման հարցում Լավրովը այս վերջի այս հանդիպումների ժամանակ արտգոս նախարարներին ասաց, որ Ռուսաստանը բոլոր հնարավորությունները ունի հումանիտար վիճակը Լեռնային Ղարաբաղում, չգիտեմ, Լեռնային բարը արդեն վախենում են օգտագործել Ղարաբաղում մեղմելու համար, եւ հիմա հարց Ռուսաստանի դերը Լաչինի միջանցքի արգելափակման հարցում, եւ շատ հետաքրքիր մի բան, 3 Ռուսաստանի դեսպանն էր այնտեղ, որպես ինչ էր այնտեղ, փոդեսպանն էր այնտեղ, դեսպանը էր, չէ՞, համասարքական ներկայացուցիչ, այսպես ասենք, որտեղ մենք հրավիրել ենք եւ մարդիկ եկել նայել են, դա լավ է, որ մասնակցում են։ Եվ Ռուսաստանը կարող է դառնալ պատասխանատուներից մեկը, եթե ոչ դառել է, որտեղ իրենք նոյեմբերի 9-ի փաստաթղթի մաս են, եւ իրենք պետք է ապահովեն Լաչինի միջանցքի անարգել օպերացիոն գործողությունը, որ գործի այն։ Եվ Ռուսաստանի դաշտությունը այս պայն պատասխանատուներից մեկն է տեղի ունեցողի։ Այո, պատասխանատուն եկել էր տեսներ, թե ինչ է իրը արել, որ ասում են՝ «Արի, արի»։ Դե ինք իրանք ասում են Ադրբեջանը փակել, հա։ Մենք էլ ոչինչ չենք կարողանա, բայց բանակցեք, պայմանները ունեն։ Լավրովն էլ ասում է, մենք բոլոր գործիքները ունենք, մենք բոլոր հնարավորությունները ունենք։ Դե ունեք բացեք, որտեղ վաղը մի օր որ այդ հարցը հասնի ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ, շատ կարևոր է Ռուսաստանի դերակատարումը այդտեղ, որ նրանց աջակցությունը մենք ունենանք, որովհետև առանց Ռուսաստանի Դաշնության աջակցության որևէ ռեզոլյուցիա ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում չի կարող ընդունվել, որովհետև մշտական 5 անդամները ունեն վետոյի իրավունք։ Եվ այդ շատ կարևոր հանգամանքն է, որ պետք է մանրամասն աշխատանք տանել, եւ այդ իրենց իսկ կողմից արված հայտարարությունները օգտագործել։ Դուք ասիք, եթե գործը հասնի ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը, պատրաստվում է այդ ուղղությամբ աշխատանքներ։ Իդեք աշխատանքներ տարվում են այդ ուղղությամբ։ Ես չեմ կարող ասել, երբ կդիմենք, ինչպես եւ այլն, բայց նաեւ տեսնում եմ, որ կա քարոշչություն էքսպերտային շրջանակներում, բան որ դիմեք ՄԱԿ-ի, ախ, ինչի՞ չեք դիմում։ Այ որ դիմեք, բան էս չեմ, էս դավաճանները չեն դիմում, հա։ Իդեք պետք է հասկանալ մի բան, եթե դու ճունես, չեմ ասում 100% անոց, բայց գոնե 80% անոց, 70, հա, հավանականություն, որ կհաջողես դիմել ՄԱԿ-ի ախը, չստանալ ռեզոլյուցիա, վետոների խնդիրն է այդտեղ։ Նաև, նաև կամ համապատասխան թվով կողմձայների, այո, կրկնում եմ, մենք հատուկ շատ կարևոր է այդ, որ փորձագետներ կան այսպես կոչված, լսեն, էլի դիմել ՄԱԿ-ի ախը, ստանալ մերժում, դա կարող է Ադրբեջանի նոր էներգետիկա տա, նոր այլանդակություն նրանու համար։ Դա համար մենք պետք է դիմենք ՄԱԿ-ի ախը այն ժամանակ, այն պայմաններում, որ վստահ լինենք, որ մենք հաջողություն ենք ունենալու, ունենալու ենք ռեզոլյուցիա։ Եթե գնում ենք ՄԱԿ-ի ախը ռեզոլյուցիայի հետևից եւ չենք ստանում այդ ռեզոլյուցիան, Ադրբեջանը ինչ է ասելու։ Ասելու է, ուրեմն մենք ամեն ինչ ճիշտ ենք անում։ Հետեաբար այդ համապատասխան
divanagitakan, miջազգային քաղաքական աշխատանքը թերագնահատել, ինչ որ մարդկանց լոբինգին նայել, որովքեր իբր թե իրանք ավելի շատ բան են հասկանում միջազգային քաղաքականությունից եւ այ վաղը բան ինձ դուք չեք դիմում, այ որ դիմեիք բան, չգիտեմ, ես կլիներ, ենք կլիներ, եկ պարզունակ ինչ որ խոսակցություններ այլ։ Բայց մենք կարող ենք հանրությանը ներկայացնել, որ եւ դիվանագիտական ուղղությամբ աշխատանքներ են տարվում, եւ իրավաբաններն են այս ուղղությամբ աշխատում, այսինքն աշխատանքը այս ուղղությամբ տարվում է, դուք ինքներդ ասիք, շոշափվում են ուժեղ եւ թույլ կողմերը։ Աշխատանքը այս ուղությամբ տարվում։ Ոչ միայն հիմա, այլ եթե դուք դեդ գնաք նայեք ՄԱԿ-ի ԱԽՎ-ի երկու քննարկումները, դեռ այն ժամանակվանից այդ հիմքերը կառուցվում են։ Այդ այսպես կոչված այդ սոուսը պատրաստվում է։ Որքանով են կաշկանդված Ռուսաստանի գործոնով, եկեք Հռոմի ստատուտի մասին էլ խոսենք։ Հռոմի ստատուտի մասին։ Չէ, հիմա այստեղ այս հարցում կաշկանդվածություն ունենք, թե չէ։ Մենք պետք է ունենանք Ռուսաստանի աջակցությունը այդտեղ կամ լրելային համաձայնությունը։ Իսկ եթե Ռուսաստանը ասում է ոչ մի դիմեք, ոչ մի դեպքում։ Եթե ասում է ոչ մի դիմեք, դա նշանակում է գնում ենք այնտեղ եւ բավարար կոմ զայներ չենք ստանում կամ միգուցե վետո ենք ստանում եւ տապալված հետ ենք գալիս։ Իսկ չի կարելի նախապատրաստական աշխատանքը չանել եւ գնալ նման քայլի։ Պատկերացրեք մարզիկը ինչ որ ծանրության ծանրաձողի ուզում բարձրացնել, բայց բավարար չի մարզվել, բավարար ժամանակ չի տրամադրել իր մարզմանը, եւ ծանրաձողը բարձրացնում է եւ գցում է իր մարմնի վրա եւ վնասվածքներ է ստանում։ Մոտավորապես նման քայլի։ Բայց կազուս իրավիճակ է, տեսեք, մենք ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ դիմելու ենք, որպեսզի հանգուցալուծվի այս այսպես թնջուկը, բայց դուք ինքներդ ասացիք, որ Ռուսաստանը կարող է անգամ համարվել, եթե ոչ հանցագից Ալիևի, բայց պատասխանող կող։ Պատասխան, որովհետև Ռուսաստան ունի խաղապահ զորախումբ։ Այո, որովհետև մենք դա գիտենք։ Եվ հիմա նա կարգելափակին, այն ինչու պետք է գնա այնտեղ հանդես գա որպես պատասխանող կող, եւ ցույց տա ձեզ, որպեսզի դուք իրեն իրավիճակում իրավիճակի մեջ գցեք։ Նա կարող է ասել, որ մենք կլուծենք դա երակողմ քննարկումներում, տարբերակ 1, տարբերակ 2, եթե ուզենա միջազգային լեգիտիմություն ստանա իր գործողությունների համար կամ իր ներկայության համար, ասի, հա, դիմեք ՄԱԿ-ի ԱԽ-ը, ես էլ ձեզ կաջակցեմ, եւ հետեւաբար այդտեղ Ադրբեջանը շատ վատ իրավիճակում կհայտնվի։ Էլի տարբերակներ կան։ Այդ տարբերակների վերաբերյալ աշխատանքներ գնում են։ Բայց ես զարմանում, թե ինչ եք դուք կենտրոնացել Ռուսաստանի վրա։ Որովհետեւ նվիրները դասացիք, ես բերում եմ ձեզ հանրության մտավախությունները։ Իսկ ով ասել, որ օրինակ Միացյալ Նահանգները ասում է դիմեք, մենք քվիարկենք։ Դա էլ հիմա։ Իսկ ով ասել, որ Մեծ Բրիտանիան ասում է դիմեք, մենք կոմք։ Մեր ձեռքը բռնող կա, այսպես հարց։ Իսկ ով ասել Չինաստանը ասում է դիմեք, մենք կոմք քվիարկենք։ Ուզում եմ ասեմ, ես ասացի, աշխատանք պետք է տանել ՄԱԿ-ի ԱԽ-ի անդամ երկրների հետ, սկզբից 5 մշտական անդամների հետ, ովքեր որ վետո իրավունք ունեն, եւ նաեւ մյուս անդամ պետությունների հետ, ովքեր ձայնի իրավունք ունեն, այսինքն մեզ պետք է կողմ ձայների մեծամասնությունը, որպեսզի որևէ ռեզոլյուցիա ընդունվի այնտեղ։ Եվ բնականաբար շատ փակագծեր չեմ ուզում բացել, դա մանրամասն աշխատանք է իրեն ընդհանրում, եւ կրկնում եմ, չի կարելի անպատրաստ առանց ունենալու որոշակի վստահություն եւ քաղաքական աշխատանքի արդյունքում ձևավորված կարծիք, որ այդ աջակցությունը կլինի, գնալ այդ ծանրաձողը բարձրացնել եւ գցել քո մարմնի տարբեր հատվածների վրա։ Այս գործողությունները, որ Ալիևը անում է, թվում է, թե տեսեք, Հաղագայի որոշման ի հակառակ, այսքան արձագանքներին ի հակառակ նա գործում է, նա թքած ունի Եվրոպայի եվրոպական հարթակների վրա, եվրոմիության վրա, նա ինչ որ ուժ ունի, որի մասին մենք, չգիտեմ, գուցե դուք տեղյակ եք, մենք տեղյակ չենք, այսպես շատ ված բառ ասեմ, լեկտիություն է անում, որովհետև գիտի, որ իրեն կանգնեցնող չկա, թե խուճապի մեջ է նա դա անում եւ գնում է էլ ավելի շատ հանցագործություններ հավաքում իր գլխին։ Գիտեք, ձեր բոլոր թվարկածներն էլ որպես փունջ աշխատում են, կարելի է լինի, այսինքն մի գործոն չի, մեկ գործոն չի, բնականաբար անպատժելությունը իր դերը ունի, իրենց այսօրվա աշխարհակաղակական իրավիճակում հայտնված լավ
դիրքավորումը դերակատարում ունի, Թուրքիայի անվերապահ աջակցությունը դերակատարում ունի, էներգոռեսուրսներով տարբեր տեղեր հարցեր լուծել եւ աչք փակել տալ իրենց վրա, դա նշանակություն ունի, պատերազմում հաղթանակը նշանակություն ունի, 90-ականներից սկսած միջազգային մանրամասն հետեւական աշխատանքը, որի արդյունքում ձևավորվեց այդ սոուսը, որ ինքը գալիս է իր հողերը ազատագրելու, հա, դա նշանակություն ունի, այնքան բան նշանակություն ունի, Հայաստանի ծանր վիճակում հայտնվելը նշանակություն ունի, ինստիտուտները չզարգացնելու երկար տարիների ընթացքում տարատեսակ խնդիրների մեջ մխրճված մնալու, այս իմաստով գիտեք ամեն ինչ գործում է, հիմա մի բան չի, որ ես ասեմ, այս սրա պատճառով է, որ այդպես է, փաստն այն է, որ նրանք հետևական իրենց գործողությունները պլանավորում են եւ իրականացնում են, եւ դրա դեմ Հայաստանը ըստ էության միայնակ է պայքարում։ Շնորհակալություն, մենք մի քանի հերոստատիտողի հարց նոր եկավ ինձ, պարոն Հարությունյանն է ընդունում այսօր զանգերը, որպեսզի մենք ժամանակ չկորցնենք։ Առաջի հարցը Վիլսոնին է վերաբերում, ազգերի լիգայի սահմանազատում։ Ինչու մենք չենք օգտագործում, ընդհանրապես համարվում է, որ առաջին հանրապետության 18-20 թվականների ազգերի լիգա հանրապետությունը ազգերի լիգայի կողմից միջազգայինորեն ճանաչված էր, հանրությունը մինչ այժմ, ադրբեջանագետներն էլ, ընդհանրապես բոլոր հանրությունը հարցնում է, ինչու իշխանությունները, մինչ այս իշխանությունը անգամ այս 30 տարիների ընթացքում այդ գործոնը չի օգտագործում, ինչու այդ փաստարկը մենք չենք օգտագործում։ Սկսենք առաջին հանրապետության լիգայի, ազգերի լիգայի, չէ՞ որ ՄԱԿ-ը այսօրվա ազգերի լիգայի իրավահաջորդն է։ Հարց է պարզապես, հա։ Հասկացա։ Ուզում ես չեմ մտնելու այդ քննարկման մեջ, հա։ Ուղղակի ձեր մի օգտագործած բառը կօգտագործեմ եւ կանցնեմ առաջ, ինչու այդ գործոնը չեն օգտագործում։ Ուզում եմ ասել, որ չկա նման գործոն։ Էլ երկար քննարկումներ, բան, ես հեքիաթասած չեմ։ Փաստաթուղթ չունենք մենք։ Չկա նման գործոն։ Չքննարկենք, էլ ես։ Լավ, այդ դեպքում ուրիշ հարց տամ։ Ես կարող եմ օրինակ, նայեք, ես կարող եմ ձեր եթերում հեքիաթ պատմել։ Բազմաթիվ հեքիաթներ կան, որ ես սիրում եմ։ Ես կարող եմ հիմա քաղաքական մարտիկ կան, փորձագետներ կան, ինչ որ խոսացող գլուխներ են, հա, դրանց ասում։ Խոսացող գլուխներ կան, որոնք շատ են, ես կոչում եմ գուսաններ, քաղաքական գուսաններ։ Գուսանը գիտեք, որն է, որ ոդքի վրա բանա հորինում եւ երգում է կամ արտասանում է, հա։ Դրանք քաղաքական գուսաններ։ Մեկն ասում է, Ֆրանսիան միրաժներ էր տալիս, էստականքները չվերցրեցին։ Այն մյուսն ասում է, Ամերիկան իր ձեռքը մեկնեց, դուք չընդունեցիք, բան։ Ես ես վստահեցնում եմ, դրանք բոլորը պարզունակ, տխմար քարոշչության արդյունք են, մարդկանց ուղեղները լվալու, մարդկանց անիմաստ հեքիաթներով զբաղացնելու, որի վերջը արհավիրքներն են, որի վերջում տեղանունում պատերազմ, հազարավոր մարդկանց կոտորում։ Դա գուցե ինֆորմացիայի պակասն է եւ մեր դե հիմա ինֆորմացիայի պակասն է, ինձ հարցնում եք, ասում եմ, գործոն չկա այդպես։ Գործոն չկա։ Քանի հատ էքսպերտ, չգիտեմ ով, ես գիտեմ ով է բանանում, շատ հարգարժան մարդիկ եւ այլն եւ այլն, ես չեմ մտնելու այդ դաշտը։ Եթե այդ մարդիկ վաղի իշխանություն լինեն, վաղի իշխանություն լինեն, իրենք իրենց ձևակերպած այդ գործոնը չեն կարող օգտագործել, որովհետև չկա այդպիսի գործոն։ Եթե փորձեն օգտագործել, ես Հայաստանն է կարող չլինի, այլ ընդհանրապես։ Եթե փորձեն այդպիսի գործոններով կներեք, ես ձեզ ձևակերպեմ, ասենք առաջ։ Եթե փորձեն նման բաները պետական քաղաքականության մեջ ներառել, հա, դա կլինի բանը, այսինքն տխուր ավարտ ամեն ինչի։ Դա համար եկեք մյուս կողմից նայեք։ Ես աշխարից խոսանք։ Չի, նույն այդ իրավական թեման է, որովհետև շատերը ասում են Ալիևը ճունեցած փաստաթղթերը նկարում է, իսկ մենք մեր ունեցած չենք օգտագործում։ Դուք պատասխանում եք դրա համար, էլ մենք ձեզ ենք ուղում այդ հարցերը, այո, քննարկում ենք։ Այո, նման բան չկա, որ ճունեցած։ Երկրորդ կողմը, ՄԱԿ-ի 4 բանաձևերն են իրենց ճունեցած փաստաթղթերը, թե ինչն է։ Ինչն է իրենց 4 ճունեցած փաստաթղթերը։ Այո, հիմա դա եմ ուզում հարցնեմ, ՄԱԿ-ը, ՄԱԿ-ի անդամության խորհուրդը 4 բանաձև ընդունում։ Այո, ամբողջ պատերազմի իրավական հարցակման նարատիվը շուրջ 20 քանի տարի կառուցվել է այդ բանաձևերի վրա։ Ես գիտեմ, այս անգիր այդ չոսա, հավատացեքին, ձեզ անգիր։ Հիմա մեկը կանգնած բանաձևերի ճունեցած օգտագործումը։ Մենք մեր ինչը, հա, Վիլսոնի իրավարավիճուրը չենք օգտագործում։ Չենք օգտագործում։ Լավ, բարի, հաջորդը։ Հայաստանի իշխանությունը, պարոն Փաշինյանը ասում է, որ ամբողջ աշխարհն է ընդունում Լեռնային Ղարաբաղը
Ադրբեջանի կազմում, այստեղ էլ ենք մենք հասնում, մեր ադրբեջանագետները ասում են, ադրբեջանցիները չունեն որևէ այդպիսի փաստաթուղթ, մենք ինչու ենք դա ասում, ինչնա, մենք ինչ հիմք ունենք դա ասելու, որ աշխարհը ընդունում է Ադրբեջանը, Արցախը Ադրբեջանի կազմում, ինչի հիման վրա ենք մենք այդ համոզմունքին եկել կամ վստահ, որ այդպես է, ինչ-որ փաստաթուղթ կա։ Գոնե նրա վրա, որ որևէ մեկը չի ճանաչել Արցախի անկախությունը, որ չի ճանաչել Արցախի անկախությունը, ինչ են համարել, Արցախը որտեղ է։ Մենք ասել ենք Արցախը հանրապետություն է առանձին, հիշում եք, ասել ենք անկախություն ենք։ Մենք էլ չենք ճանաչել դա, տենց որ մենք էլ նշանակում համարել ենք իրեն գլխից սկսած։ Դա մայր ասում են, ասելով չի, հիմա մենք շատ բան կարող ենք ասել։ Նայեք, ոչ թե խոսքը գնում է նրա մասին, որ Ադրբեջանի կողմից շրջանառության մեջ դրված նարատիվները մենք պետք է այստեղ հիմնավորենք, որ դրա արդյունքում ասենք դե ինչ կարանք անենք, այլ մարդկանց ուղղակի այդ տարական քարոշցության դեմ, հա, կամ այդ տարական քարոշցությունից ուղղակի խուսափելու համար բացատրում ես, որ լավ, Լեռնային Ղարաբաղ անկախությունը հրճակել, բայց դրանից հետո բազմաթիվ հակասական գործողություններ են արվել, թե Հայաստանում, թե այնտեղ։ Եվ այդ գործողություններով այդ ձևակերպված իրավական, որ պետք է գար կառուցվեր դրա վրա մի հատ կմախք եւ մի բան տեղ ունենար, սխալ է կառուցվել եւ փլուզվել այդ ամեն ինչը։ Դու չես կարող այսօր անկախությունը հրճակես, չես կարող, հա, վերամիավորման որոշում կայացնես Հայաստանի հետ, հետո դրանից հետո անկախություն հրճակես, հետո դրանից հետո բանակցես տարածքներ փոխանակման հարց, հետո դրանից հետո բանակցես ինքնավարություն մի տարածքում, հետո ընդհանուր պետություն բանակցես եւ այդպես շարունակ։ Դա չի լինում այդպես։ Հիմա մենք անդադար մեր խնդիրները քննարկենք, բայց ենք սխալ արել, բայց ենք սխալ արել, բայց հասկացանք, սխալ ենք արել, դա մեր պատերազմն է, որի արդյունքում մենք պարտվել ենք։ Հիմա ինչ կարող ենք անել։ Ես հիմայով եմ զբաղվում։ Իսկ հիմայով զբաղվելը հետեւյալն է իմ տեսլականը, որ պետքա եղածը կարողանալ փրկել, պահպանել։ Ոչ թե գնալ նոր արկածախնդրությունների, հա, ինչ որ նոր արհավիքներ բերել, ասել բանը, բա դե հիմա է սենց եղավ, ինչ անեմ, դե որտեվ ես իմ ինչ։ Եկեք հիմայի թեման էլ, ցավոտ թեմա, կներեք, որ ես ցավոտ թեմաներ եմ բարձրացնում։ Չէ, մենք ենք, որ ցավոտ թեմաներով խոսում։ Սա այն թեմաներն են, որոնց շուրջ, այո, եւ լավ է, որ հանրությունը սա անհանգստացնում է, հանրությունը հարցերի պատասխան։ Մյուս հարցերը ասեք։ Մյուս հարցը վերադարձի թեման է, նախ ուրեմն առաջինը, երևի թե դուք գիտեք, Լավրովը այս վերջի հանդիպման ժամանակ մի հատ շատ անհասկանալի, մեզ համար անհասկանալի այսպիսի հայտարարություն արեց, որից ստացվում էր, որ նախ, այստեղ երկու հարց էր ծագում իր հայտարարությունից, առաջինը Լեռնային Ղարաբաղի հայությունը ազգային փոքրամասնություն Ադրբեջանի կազմում, դա ոնց որ թե հավասարության նշան դրվեց, մենք համաձայն էինք այդպիսի մոտեցմանը, թե չէ, եւ երկրորդը նա ասեց, Հայաստանի իշխանությունները կամ հայկական կողմը պետք է արդեն, կարծում ենք, որ արդեն հասկացել է, որ պետք է ուրեմն խոսի, ստիպի, որպեսի Արցախի բնակչությունը բանակցությունների գնա, Ստեփանակերտը Բաքվի հետ բանակցությունների գնա, եւ նույնպես ինչպես Ադրբեջանը պետք է ապահովի իր տարածքում բնակվող բոլոր քաղաքացիների, այնտեղ անձանց, ինքը ասեց, անձանց անվտանգությունը եւ իրավունքները, այնպես էլ Հայաստանը իր տարածքում պետք է ապահովի ենթադրաբար հանրությունը այսպես հասկացավ, որ Ադրբեջանից ադրբեջանցիների ուրեմն տեղափոխում է նախապատրաստվում Հայաստան, եթե Հայաստանը պետք է ում իրավունքները պետք է։ Նա Լավրովի հայտարարությունը։ Եկեք հիմա փորձենք այդ երկու թեման, Արցախը հայությունը ազգային փոքրամասնություն է, Ադրբեջանի տարածքում բնակվող անձինք են, այդ առաջին թեման է, եւ երկրորդը ադրբեջանցիների ներ հոսք է Հայաստան սպասվում։ Ուրեմն Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը համարվում է բնիկ ժողովուրդ։ Բնիկ ժողովուրդները ավելի բարձր կարգավիճակ ունեն, քան ազգային փոքրամասնությունները։ Բնիկ ժողովուրդները իրավունք ունեն իրենց տարածքում, որտեղ ապրում են, օգտվել այդ տարածքի բոլոր ռեսուրսներից։ Եվ բնիկ ժողովուրդների կարգավիճակը ավելի բարձր է, քան ազգային փոքրամասնությունների։ Բայց մյուս կողմից ազգային փոքրամասնությունների մասով գոյություն ունի եվրոպական համապատասխան փաստաթղթեր, Եվրոպայի խորհրդի շրջանակներում, որին մաս ենք կազմել եւ մենք եւ Ադրբեջանը, որը պարտավորությունների մասով է ասում։ Բայց որպես բնիկ ժողովուրդ այլ փաստաթղթեր կամ պետքա դրանք էլ բնականաբար մենք առաջ բերենք,
Ինչ հրաբերում է Լավրովի հայտարարություններին, ապա այդ հայտարարությունը ամբողջությամբ ադրբեջանական նարատիվ է, դա կապ չունի Հայաստանի Հանրապետության վարած քաղաքականության հետ։ Արտգործնախարարի հետ այդ հարցերը բնականաբար նրանք չեն կարող քննարկել, դա իր և Բայրամովի երկկողմ հանդիպման արդյունքում ձևավորված հայտարարություն է։ Այստեղ շատ կարևոր հանգամանք կա։ Փախստականների և ներքին տեղահանվածների վերադարձի հետ կապված կա մեկ ստորագրված փաստաթուղթ, պարտավորություն, որը ստորագրել է Իլհամ Ալիևը նոյեմբերի 9-ին վարչապետ Փաշինյանի և ՀՌԴ նախագահ Պուտինի հետ մեկտեղ։ Այդտեղ 7-րդ հոդվածում գրված է, որ ներքին տեղահանված հանձին և փախստականները ՄԱԿ-ի փախստականների գլխավոր հանձնակատարի Հովանու ներքո վերադառնում են իրենց տներ։ Խոսքը գնում է Լեռնային Ղարաբաղի ընտանիքների մասին, որոնք հիմա դատարկված են և Ադրբեջանը գրավել է դրանք։ Այդ ընտանիքների մասին է գնում։ Այդ դա իրավական պարտավորություն է, և Լավրովը լավ կաներ, իր նախագահի կողմից ստորագրված այդ պարտավորության մասին խոսար, որը չի իրացվել մինչև օրս։ Ինչ վերաբերում է Լեռնային Ղարաբաղի Արցախյան առաջին պատերազմի ժամանակ տեղի ունեցած շարժերին, Հայաստանի Հանրապետությունում բնակվող ադրբեջանցիները իրենց տների փոխհատուցումները ստացել են կամ տները փոխանակել են, և ուղեկցությամբ Հայաստանի Հանրապետությունից գնացել Ադրբեջան։ Դեռ այդ խառը ժամանակներ, խոսքը գնում է Սումգայիթի ջարդերի, Բաքվի ջարդերի ժամանակ, և այդ նույն ջարդերը այստեղ չի եղել։ Հայությունը այնտեղից ուղղակի փախել է մազապուտ սպանությունների, բռնաբարությունների վտանգի տակ։ Կոտորածների այրում էին մարդկանց տներով, բանով, և դրանք անհամեմատելի են այն ինչ որ տեղի ունեցել։ Եվ երբ որ Ադրբեջանը այդ հարցը բարձրացնում է, նա բարձրացնում է որպես լուծարի Լեռնային Ղարաբաղի բացառիկությունը իր մյուս ազգային փոքրամասնությունների հետ, ինչ տարբերություն է, Թալիշներ կան, բաներ կան, նրանք են ապրում, դուք էլ ապրեք, նույն իրավունքներն ունեցեք։ Այսինքն ուզում է Լեռնային Ղարաբաղի մարդուն կտրի իր տարածքից։ Բայց Լեռնային Ղարաբաղի բացառիկությունն այն է, որ այնտեղ կոմպակտ կա բնակչություն, այդ տարածքում հազարամյակներով ապրող, և այդ տարածքի հետ է կապված։ Հետևաբար Լեռնային Ղարաբաղը վարչատարածքային քաղաքական միավոր է արձանագրված, գոնե ամենավերջին ստորագրված փաստաթղթը, որը նոյեմբերի 9-ի փաստաթղթն է։ Որտեղ նույն 7-րդ հոդվածն ասում է, որ վերադառնում են Լեռնային Ղարաբաղի տարածք։ Այսինքն Ալիևը ստորագրել է մի փաստաթուղթ, որը ընդունել է, որ կա Լեռնային Ղարաբաղ և տարածք Լեռնային Ղարաբաղի։ Բարձր այդ օրենքները փոխել են, իրենց կոչում են Ղարաբաղի տնտեսական գոտի, որը շատ մեծ ինչ-որ գոտի է, բան, միայն Լեռնային Ղարաբաղի հատվածը չեն համարում իրենք, և փորձում են քանդել այդ նարատիվը։ Մենք ինչ ենք անում, մենք օգտագործում ենք սա, և թույլ չենք տալիս, և Լավրովին, մյուսներին, բոլորին ասում ենք, որ ձեր պարտավորությունն է կոչել Լեռնային Ղարաբաղ, ոչ թե Ղարաբաղ, Լեռնային Ղարաբաղ։ Առնվազն 4 անգամ նոյեմբերին փաստաթղթում նշված է Լեռնային Ղարաբաղ։ Նշված է, որ Լեռնային Ղարաբաղ ունի շփման գիծ, այսինքն սահմաններ կա, հա։ Նշված է, որ այդ շփման գծի երկայնքով խաղաղապահ զորախումբը պետք է ապահովի անվտանգություն, այսինքն խաղաղապահ զորախումբ կա նաև։ Եվ ամենակարևորը նաև նշված է, որ կա Լաչինի միջանցք, որը կապը պահում է Հայաստանի Հանրապետության հետ անարգել, որի անվտանգությունը ապահովում է Ադրբեջանը, երաշխավորում է, որ դա այդ կապը կլինի, իսկ ՌԴ-ն ապահովում է այն։ Սա ֆունդամենտալ կարևոր է, և այդ փախստականների վերադառնալը, որ փորձում են լղոզել Լեռնային Ղարաբաղի բացառիկությունը կոտրել, դրա համար է դա արվում։ Սա Լեռնային Ղարաբաղի հայաստանը չի քննարկել, չի քննարկում, և չէ մեր հոսք կոչվածը կամ վերադարձ, որի մասին ես դա եմ ասում, երբ որ Լեռնային Ղարաբաղի այդ 7-րդ քննարկվում է այս հարցը Հայաստանի կողմից, Հայաստանը չի քննարկում այդ հարցը, այդ հարցը Ադրբեջանը հրապարակային բացել է, վարչապետն հրապարակային արձագանքել է իր ասուլիսի ժամանակ, այս վերջինը չէ, մեկ ասուլիս առաջ, և հրապարակային ասել է, թվարկել է այն տարածքները, գյուղեր, քաղաքները, որտեղից Հայաստանի հայ փախստականները մազապուրծ վերադարձրին Հայաստան, և Ադրբեջանը, այդ մարդիկերն չէ ուզում վերադառնալ իրենց տները, հայտարություններ են անում, ՀԿ-ներ կան, կազմակերպություններ կան, Ադրբեջանը նախ սկզբից նոյեմբերի 9-ով իր պարտավորությունը կկատարի, Լեռնային Ղարաբաղի տարածք վերադարձնի փախստականների ներքին տեղահանված անձանց, ովքեր հիմա Հայաստանում են, Ստեփանակերտում են, հա, որից հետո եթե ուզում ենք քննարկի այդ առաջին պատերազմի փախստականների հարցը, այդ ժամանակի հարց կբացվի, ուրեմն Բաքվում պետքա տան այդքան հազար մարդու համար բնակարաններ տներ, Սումգայիթում պետքա տան, մնացած բոլոր տեղերում պետքա տան,
հետո նոր կարող են Հայաստանից ինչ-որ բան ակնկալել։ Երբ որ հենց դա կսկսեն անել իրանք, եւ նաեւ իրենց հասարակությունը կլինի մի այնպիսի հասարակություն, որտեղ հայ մարդկանց գլուխը չեն կտրում, երբ որ էթնիկական, ռասայական խտրականություն այդ մակարդակի վրա չէ, կարելի նոր ժամանակ կարելի է խոսալ դրա մասին։ Բայց Ադրբեջանին երևի պետք է 100 տարի, որ այն թույնը, որ սրսկված է այս վերջին տարիների ընթացքում իրեն ժողովրդի մեջ, ընդդեմ հայ էթնոսի, հա, որ դա վերանա, որ իրենք կարողանան դա քննարկել։ Բայց այդքի չի Ադրբեջանում հայ ապրում, որ այդ Նախիջևանում չի հայ ապրում, այդ որ ասում են ինտեգրենք, մատ ինտեգրված հայ կարող են ցույց տալ։ Չէ, դե հենց այս վերջի շրջանն էլ նայենք, նույն Բերձորը դատարկեցին։ Օրին դե Բերձորն ասում են դուք վերաբնակեցրել եք։ Վերջին մի մեր ժամանակս է եկել, բայց մի հարց, Հայաստանի անվտանգության հենասյունը մի ինչ-ի ձևակերպումով ըստ ձեզ։ Հայաստանի անվտանգության հենասյունը իր զինված ուժերն է, իր պետական քաղաքական կառավարման համակարգը, իր ինստիտուտների զարգացումն է։ Հայաստանը չի կարող իր հույսը դնել որևէ երկրի, որևէ միության, որևէ հավաքական անվտանգության մարմնի վրա։ Մեր անվտանգային որոշարը մեր պետական համակարգերը վերականգնելն է եւ զարգացնելն է։ Բնականաբար միջազգային հանրության հետ աշխատանք պետք է տանել, պետք է համագործակցել բոլորի հետ, բայց միշտ իմանալ, որ օրինակ Լեռնային Ղարաբաղի հարցում մենք միայնակ ենք։ Միշտ իմանալ, որ նման իրավիճակներում մենք պետք է ինքներս մեզ կարողանանք պաշտպանել։ Պարոն Մարուկյան, դուք նաեւ շարունակում եք մնալ Լուսավոր Հայաստան կուսակցության առաջնորդ, այդպես չէ՞։ Արդեն հիմա ձեզ որպես կուսակցության առաջնորդի եմ հարցնում։ Ձեր գնահատականը, ես չեմ ուզում, որ գովեք կամ ձեր գնահատականը, որպես այն Էդմոն Մարուկյանին, որին մենք ճանաչում ենք, ինչքան որ սկսել եք աշխատելը, դուք բավարար եք համարում Հայաստանի դիվանագիտական կորպուսի աշխատանքը, Հայաստանի բանակի վերազինման կամ այն փոփոխությունները, որ արվում են, թե թերություններ տեսնում եք եւ կարող եք այդ մասին դա մատնանշել։ Ես բարար չեմ համարում ոչ մի բան, եթե բարար համարեմ ուրիշ բանով կզբաղվեմ։ Քաղաքականությունս է կարող դուրս գամ, եթե բարար համարեմ, կգնամ իմ իրավաբանությամբ կզբաղվեմ, չգիտեմ, ավելի շատ գումար կվաստակեմ, քան պետական աշխատավարձն է։ Բնականաբար որևէ բան բարար չեմ համարում։ Թերությունների մասին ես շուրջ 10 տարի ինդիմության մեջ եմ եղել, ամենօր թերություններից խոսել եմ, եւ ես կորցրել եմ իմ ամբիոնը թերություններից խոսելու։ Ես խորհրդանում չեմ այլևս եւ կուսակցությունը խորհրդանում չի ներգրաված, բայց ես հիմա ունեմ այլ հնարավորություն, ունեմ ներսում այդ թերություններից խոսելու եւ այդ թերությունները մատնացույց անելու, դրանք լուծելու այլ ընտրանքներ են։ Ուղղակի ոչ թե ասել, որ ես բաժակը լավ է չէ, այլ կոնկրետ բաժակի տեղը ցույց տալ, բերել այդ բաժակը, ասել, այս սա է լավ բաժակը, սա ինձ է պետք օգտվել։ Այսինքն ես հիմա դա եմ անում։ Երբ որ դու դա անում ես, իմաստ չկա դա հրապարակային ասել անել, որովհետև դա արդեն ներսում ես անում։ Իմաստ կա դա հրապարակային անել, եթե դու հնարավորություն չունես ներսում անելու։ Ես այս պայն հնարավորություն ունեմ դա ներսում անելու, այսինքն ամեն բան վարչապետին ասելու, որ ես կարող ենք այսպես անել, այն մյուսը այնպես անել, սա շատ վատ է։ Եվ ոչ միայն ասել, դուք ասում եք հիմա դուք հնարավորություն ունեք ինքդ գործելու, առաջարկելու նաև ինքդ գործ, այն հատվածով, որ ես ներգրաված եմ, նկատում եմ, չեմ կարող հիմա պաշտպանական բարեփոխումներով զբաղվել, դա ես կապչուն եմ բնային։ Մտնոլորտը աշխատանքային է, դրական է, կառավարության ներսում, այնքան ինչքան դուք տեսնում եք։ Երեք ես անկեղծ պետք է լինենք, ես շատ քիչ մարդկանց հետ եմ շփվում, շատ նեղ այդ նեղը ո՞րն է գործով եմ զբաղված, խոսքը գնում է արտգործ նախարարության հետ, ԱԳՆ, հա, ԱԳՆ եւ վարչապետ, այսինքն ես մնացած կառավարման համակարգերի հետ ոչ մի առնչություն չունեմ, որտեվ սա սպეციფიկ դերակատարում է հատուկ հանձնարարություններով դեսպանի գործը, այսինքն եւ ես իմաստով նաեւ բոլորը գիտեն, որ ես կենտրոնացած եմ դիվանագիտական անվտանգային եւ Լեռնային Ղարաբաղի Հայաստան-Ադրբեջան խաղաղության պայմանագրի բանակցային գործընթացի վրա հիմնական։ Եթե ես մյուս անգամ ձեզ հրավիրեմ, դուք կհամաձայնվեք գալ եւ այդ բանակցային գործընթացից ավելի շատ խոսենք։ Սիրով։ Սիրով, ընդունեմ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ այսօրվա զրույցի համար։ Ես շնորհակալ եմ սիրելի հայրենակիցներ, որ լսում էիք, մեզ հետ էիք այս 1 ժամը։ Հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք հատուկ հանձնարարությունով դեսպան Էդմոն Մարուկյանի հետ։ Զրույցը վարում էր Գայանե Արաքելյանը։ Բարին ձեզ։ Thank you.
Lavagoin pahpagak, bnakan, hamegh yev matcheli gnerov pahpagaka karogek zerk berel bolor haykakan khanutnerum. Pahanjek haykakan pahpagak, tamara pahpagak. Եթե ջրի խողովակի վթար է տեղի ունեցել, կեղտաջրերի կամ հեղեղաջրերի հեռացման խնդիր ունեք, օգնության կգա Hybrid Systems ընկերության արտադրած Clear Sark-ը. Մեկ խողովակը շարունակաբար հավաքում է, իսկ մյուսը դուրս է մղում ցանկացած հեղուկ կամ մինչև 5 սանտիմետր մեծության այլ նյութեր. Clear-ի աշխատանքն ապահովում են վակուումային շարժիչը եւ սենսորները, իսկ թափանցիկ խողովակներում պարզ երևում է, թե ինչպես է ջուրը հավաքվում եւ դուրս մղվում. Սարքն աշխատում է հոսանքով, այն կարելի է պատվիրել այցելելով Clears USA.com կայքերը, կեղտաջրերը եւ հեղեղաջրերը հեռացնող նոր սարք Clears, մաքրման շտապօգնություն։ Բարև ձեզ, ես Մանվել եմ Հակոբյան 44-օրյա պատերազմի մասնակից, ես առաջի կարգի հաշման դամ եմ ու վերջի 6 ամիսներում ես բուժում եմ ստանում Հունաստանում, տարել եմ մի քանի վիրահատություն եւ վերականգնողական բուժում, դա բոլորը վճարում էր պետությունը, բայց հիմա Հայաստանը հրաժարվում է շարունակել իմ ֆինանսավորումը ու ես ունեմ ձեր կարիքը։ Ինձ հետագա 4 ամսով բուժման եւ մի քանի վիրահատության համար անհրաժեշտ է 51,200 եվրո, խնդրում եմ ուշադիր լինել իմ խնդրին։